Հավաքել եմ չիչխանի բերքը և պատրաստում եմ կոմպոտ։ Այն ունի շատ օգտակար հատկություններ, պարունակում է A, C, K և E վիտամինները, հոգում է սրտի, մաշկի, լյարդի առողջացման համար։ Հրաշալի միջոց է նաև հազի դեմ, օգնում է թոքերի հիվանդությունների ժամանակ։ Չիչխանը պաշտպանում է ծերացումից և երիտասարդացնում է մաշկը։ Այսպես թվարկելով ունի բազմաթիվ հատկություններ, դրա համար ճիշտ ժամանակն է հավաքել և պատրաստել չիչխանի պահածոներ, մուրաբաներ, հյութեր, կոմպոտներ և պահեստավորել ձմռան համար։ Հետևեք իմ էջին, հաջորդը պատրաստելու եմ չիչխանի մուրաբա առանց եփելու։ Ճիշտ է, հավաքելը, մաքրելը դժվար է, բայց շատ հաճելի է, երբ ունենում եք պահեստավորված չիչխանի մուրաբաներ։ Չմոռանաք բաժանորդագրվել իմ էջին և սրտիկել։